yersi ter yeriti. Edebiyat barer sirili avatasyan ner, gönferceng ugasva ve daranin neç, ur mer der yepırgiçe Christos, gese mi vaknar toprikot, ziyace çap, hayrı çezidak arkayut yuna. Bacaretek ser polon içkere, yerdrek ahtatneron, yerçez hamar çiğin çok kısa mer batrasetek ur hoç kovdu merçena yevol çeçga bagane. Zigur çer sirde hone çer kansnar hon bidirla. Kans sirli avadatsiyal ner markayin haskatsa utyam ir meç arjek uni hasaragagan gyanki meç. Ամեն ոք իր քանցը ունի զորք փախցա ունենալու։ Քանցը ոչ միայն նյութական քանցի հասկացողություն է, այլև հոգեկան հասկացողություն է, որ մարդս պետք է ունենա և միտի թեկի այդ քանցին գրանալու։ Մարդիկ կան, որոնք քանցը կտեսնեն հարստության մեջ, հարստություն դիզեն և այդպիսով իրենք իրենք հանքիս ըսկան և իրենց դերը ըսկան այդ քանցին։ Մարդիկ կան, որոնք կուզեն ուսում գադարել, ուսման մեջ հարաճանալ, և այդ ուսումը իրենց համար մեծ քանց կնկատեն, որովհետև նպատակներ ունին, որ պետք է իրագործվի, և այդ նպատակը ուրիշ բան չէ, եթե ոչ այն քանցը, որ պիտի իրանան այդ քանցին։ Մարդիկ կան, որոնք զինվորական ասպարեզի մեջ գուզեն հարաճցիմեն և այդ ասկացողության իրեց կյանքի ընթացքին և զինվորական ծառայություն կմատուցանեն, գուզեն իրեց լավագույնը գագարել, որպեսզի իրեց այդ փախցանքը իրականանա և այդ քանցը, որ մենք իրենք նկատի ունենան, անյալա իրենց համար հարստություն նկատեն։ Եվ մեծ է շարքը սիրելի ավատացյալներ այդ մարդոց, որոնք ամեն տեսակի նմանողություններ և ցանկություններ ունեն կյանքի մեջ։ Ուսանողը թարցյալ գուզե լավ աստիճանի մասնիլ, լավ ուսում անբարել, որպեսի ավակային կամ բժիշկը կամ իմաստունը կամ որևէ մեկ քորձունեություն ունենա հասարակական կյանքի մեջ։ Եվ այս բոլոր սիրելի ավադացիաներ մեզի համար ուղղություն ունեն մեր կյանքի մեջ, որ նպատակագետ ունենանք մեր կյանքի մեջ։ Մի միայն հարստության չապավինի, մի միայն մեր ունեցած իմաստության չապավինի, մի միայն այն հասկացողության, որ աշխարհը մեզ գրնավ արձադրել, չապավինի բոլոր այդ բոլորին, այլ մի միայն, ինչպես մեր դեր Եկրտիչ Քրիստոս կսել, զիհարց էր հաճեցավ գալ ձեզ արքայություն։ Եվ այս բոլորին մի բանին այն է, որ մենք պետք է այդ արքայության համար մեր ճանկերը տապենք այս աշխարհի վրա և մենք կարողանանք հասնել այդ արքայության։ Եվ այդ արքայության հասնելու համար ծերնձալ նստելով չենք կարող հասնել, սիրելի ավադացիաններ, աշխատանք պետք է, ճանք պետք է, կարևոր է մենք կյանքի ընթացքը, որպեսի կարողանանք մեր նպատակագետը իրագործել այս մեր հանապազորիա կյանքի մեջ։ Մեր կյանքի ընթացքին զանազան դիվի դժվարություններ անպայման օրեն որ պիտի հանդիպին մեզի, ցավեր, դարաբանքներ, հուսահատություններ և զանազան տեսակի այլ դժվարություններ, որոնք երբեմն գաբանգանեն մեր սիրտն ու հոգին հեռու մնալու համար աստուծմե։ Եվ մենք մեր կյանքի այդ ընթացքի մեջ երբ դժվարություններ ունենանք, այդ դժվարությունները երբեմն մեզ մեղանչումի կդարի։ Այս կյանքի մեջ մեղանչումը, սիրելի ավադացիաններ, մեզ մեր հերու պետք է պահենք։ Մենք պետք է ամեն վարգյան մեր խոսքերը, մեղանչական խոսքերը լան և իրարանտեղ հանդիմանությունները լան, այլ միշտ բարի հասկացողությամբ, բարի դրամատուրգիամբ, բարի ըսկացումներով մոտենանք մեր հարազատներուն, մեր մոտակա ընկերակիցներուն և այդպիսով կարողանանք մեր կյանքի շարունակականությունը ունենալ այս կյանքի մեջ։ Ինչ գարժե կյանքը, եթե մենք չունենանք մտերիմ այդ հասկացողությունը, թե
Աստված մեզի պատրաստած է կանցմը, ուր ոչ քո գմերցենա եւ ոչ ցեց կապականե։ Մեր բարի գործերն են մեկ խոսքով սիրելի ավանդացյալներ այդ կանցերը։ Երբ մենք այս աշխարհի վրա ունենանք կանցերը, գրասային այդ կանցերով եւ միայն մեր յանքը կարձենք, մեր երջանկությունը կարձենք ունենալ այդ կանցի մեջ այդ մեծի վիճակված այդ բախտորոշ վիճակին։ Եվ սակայն, երբ մենք նկատենք, որ աշխարհային հարստությունները ժամանակավոր եւս մեզի դրված են, անոնք բոլորն ալ պիտի անցնին, սակայն մարդկային հոգին անմահ է, որ հավիտենականության մեջ պիտի մնա, երբ մենք մեր բարի գործերը երկրի մեջ տիզենք, ուր ոչ քողը պիտի մերցենա եւ ոչ ցեց պիտի ավանանե, եւ այդպիսով մենք մեր կյանքի ընթացքը պիտի հարադենենք եւ արժանանան հավիտենական եւ երկնային կյանքին։ Զորս մեր դեր եւ բրգի չխոստացած է բոլոր անոնց, որոնք տավադան իր սուրբ անվան։ Մեր դերը իր խոսքերում մեջ կսե, ինձի եկեք բոլոր օգնած ու ձեռնավորվածներ եւ ես ձեր միջակ չեցնեմ։ Այս կյանքի ընթացքին, որ մենք ունենան, մեզի համար բոլոր օինալ հանքիստը չէ ապահովված սիրելի ավատացյալներ։ Միշտ ամեն մարդ դժվարության մեջ են գասնի։ Այդ դժվարությունները երբեմն մեզի գուսադեցնեն, որ մենք այս կյանքի ընթացքին չենք կարող ունենալ ուրախությունը մեր կյանքը վայելելու։ Կյանքը վայելելու հասկացողությունը, որ մենք այս աշխարհի վրա գպախցանք, անի գա գրնա ալլալ միմիան աստծո ողորմության։ Զի ամենայն դուք բարիք եւ ամենայն բարքեր կատարյալ իրերուս սելիցյալ գսե բադարակիչը իր բադարակի ավարտի պայինի մեջ, որովհետև բարի դուրքերը, բարի գործունեությունները ամեն բան, որ մեզի վիճակված է մեր կյանքի մեջ, որ մեզի ուրախություն կուտան, երջանկություն կուտան, հույս եւ հավատ կներսիչեն, անոն բոլորն ալ մեզի վերել դրված են, ասում է եկած է, եւ այդ բարիքները, որ մենք կվայելենք մեր կյանքի ընթացքին, գիտնանք արժեորել մեր կյանքը։ Մենք չի կարծենք, թե այդ բոլոր բարիքները մեր իրավունքներն են, ոչ երբեք սիրելի ավանդացյալներ, այդ իրավունքը Աստված մեզի կուտա։ Եթե Աստված մի առասե, որ մեզ մեր երես հարցնե, դժբախտությունները, ցավողությունները մեզի թեմ հանդիման կգտնվին։ Սակայն Աստծո ամենադես աչքը իր ժողովրդին վրա է։ Աստված մեզ ստեղծած է իր պատկերին նմանությամբ եւ մեզ գողքա ամեն վարդյան։ Աստծո ամենադես աչքը մեր վրա գիրլա եւ մենք պետք է ընդունենք այս իրականությունը։ Մեր անձնական ուժերուն չի վստահին, մեր կյանքի ընթացքին ինչ որ մենք կկատարենք, կատարենք միմիայն Աստծո կամքը խնդրելով, Աստծո կամքով է, որ մենք կնանք առաջնել կյանքի այս հորձանումի մեջ։ Մեր այս առօրյա կյանքը, սիրելի ավադացյալներ, եկեք բոլոր ցար ուխտենք, նվիրաբերենք Աստծո, որպեսզի կարողանա այս կյանքի դժվարություններով ընդմեջեն, կարողանալ արժանանալ այն մեծ խանցին, հավիտենական կյանքին, եւ մեր բարի գործերով կարողանանք շարունակել մեր կյանքը եւ արժանանալ հավիտենական եւ երկնային կյանքին, մեր կյանքի ավարտին, եւ մեր կյանքի այս ժամանակաշրջանը ավարտի այս ընթացքով։ Եվ մենք մեր այս կյանքին պիտի մեկնենք դեպի հավիտենականությունը, մեզի համար այս մեր իսկ պետք է նկատի ունենան, նշանական ունենան, որ մեր բարի գործերով մենք մեր քաղցերը եւ հիմքի ձեզ, ուր ոչ քողը կմերցենա եւ ոչ ցեց կապականի։ Այս աշխարհի հարստությունները ժամանակավոր են, սիրելի ավատացյալներ։ Ամեն ինչ, որ կտեսնեք, բոլորն այս ժամանակավոր ընթացք ունի։ Ոչ մենք անց բացառություն չենք կյանքի մեջ, եւ մենք բոլորս ալ, երբ պիտի ապրենք մեր կյանքը, պետք է նկատի ունենան, որ Աստծո կամքը կատարենք, Աստծո կամքին նազատենք, եւ այդպիսով մենք կարողանանք հարավորել ամենասուրբ երրորդությունը, այժմ եւ միշտ եւ ավի դյանս, ավի դենիս, ամեն։